Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում մարդկանց երկիրն է։ Այս կադրում Կուբայից եկած Պաուլան պարում է Գայանեի, Էվելինայի և մյուս հայ տարեցների հետ։ Պարում են զուգահեռ երգում Ավլեմ Թափեմ Փոշին։ Հետո միասին երգեցին Զարթիր Լաո երգը։ Առաքելություն Հայաստան հասարակական կազմակերպության ցերեկային կենտրոնն է։ Տարեցներն ամեն աշխատանքային օր մի քանի ժամով հավաքվում են, դարդարտի տալիս, ընկերություն անում, հոգեբանի հետ շփվում, երգում, պարում, ֆիզիկական վարժություններ կատարում։ Եվ այսպես տարեցների ակտիվ ծերությունը կազմակերպելու հայկական մոդելը։ Էմա, էմա, մալացի, էմա, էմա, այդենց ապրես։ Երեք, երկում էլ։ Կուբայից եկած Պաուլային արդեն ճանաչում եք։ Նրա տեմպերը բոլոր վարժություններում մի քանի անգամ գերազանցում են մյուսներին։ Բոլորն արդեն գիտեն, նրան գերազանցելու շանսեր չկան, մեր գերազանցիկն է, ասում են։ Էվելինա Բարսեղյան, Պաուլա Հեորհեդ Պահոմ, Աթոյան Գայանե։ Պաուլայի հետ ինչպես եք շփվում, ինչպես եք իրար հասկանում։ Հայերն ինքը մի քիչ հասկանում է, ոչինչ, ինքը հասկանում է։ Այստեղ ինչով է զբաղվում։ Ասա, մեքենայով։ Մեքենայով։ Կարում են։ Կարում են։ Ապրես։ Հետո մեզ հետ ամեն ինչում մասնակցում, հետո թատրոն են գնում, օպերա են գնում, շատ լավ աղջիկ է ինքը։ Հա։ Ինքը որ զգում է քեզ դժվարա, անպայման կգա կոգնի։ Հա։ Էդի։ Ու ինքը ամեն դժվարությամբ դիմացող է, բոլոր խմբակներում ակտիվ է։ Չէ, ինքը շատ լավ աղջիկ է, շատ։ Ընկերություն անում եք իրար։ Հա, հա։ Հա, բա չի խանգարում այդ հանգամանքը։ Չէ, չէ, չի խանգարում։ Ինքը անմիջապես մեզի հասկանում է։ Знаєш как, мы спонтанно мы вот так, э? Հա։ Մենք կարող ենք որ հայկական ինչ-որ մի հատ կիսատ կամ ոչ ճիշտ արտասանենք, դա Պաուլան մեզ ուղղում է։ Գնացին Սևան, ես այնտեղ վատացա, տեսնա ինչ էր անում։ Միջև մեքենայի դուրը հասցրեց։ Հա, հոգատար է Պաուլան։ Չտեսնվար։ Շատ հոգատար, շատ լավ, շատ ինքերական։ Ինչի՞ չեք ասում որ գերադանցի։ Այո, դե մրցույթների ժամանակ ամենա Ինչու՞ է գերազ, բալում, ասպասը լավ պարում է բալում։ Շատ։ Անա Ռուբինկը, непонятно, как она будет танцевать, особенно свои танцы։ Հա, բոլորին հաղթում է, քանի տարեկան է։ Ես։ Ահա։ Ըստեղ։ Չէ, քանի տարեկան է։ Ես 65 տարեկան եմ։ 65։ 65։ Իսկ ինչքան ժամանակ է Պաուլան այստեղ է։ Հետ ես չգիտեմ։ Այստեղ։ Ահա։ 3 տարի։ 3 տարի։ Բանա, բայց արդեն հասկանում եք։ Հա, ինքը հասկանում է։ Պաուլան այստեղ իրեն ինչպես է զգում, հանկարծ անզգույշ գտնվես և այսպիսի հարց տաս, մի անգամից են սաստում։ Իա, դի շտո։ Ոչ։ Անա նաշը լուբիմիցը, կակ էտը։ Ոտար երկրացի ամոնց կարելա վատ վերաբերվում։ Չէ, նախ ինք շատ լավ աղջիկա։ Չէ, միտի մեր աղջիկնա։ Պաուլա, դու մեզ սիրում ես, ճիշտ է։ I love you։ Սիրում է։ Սիրում է, ա։ Պաուլան այստեղ մնալու է։ Դու գնում ես, թե մնում ես։ Չգիտ ինքը Կուբայից է, ինչ իմանա, այնտեղ վիճակը ինչ կլինի։ Ինքը։ Չէ, Կուբա չէ, հա, տեսա Կուբա չէ։ Չեք գնալու։ Չէ, չէ։ Արդեն հայացել է, լուր գնա։ Դե բայց սովորեցրեք հայերեն, լավ չէ սովորեցրեք։ Վայ, այսքան էլ որ ինքը գիտի,
Մալացի։ Դա էս Ռուսաստանից չի, բան չի էլի, որ ասենք, հա, Կուբայից է, լեզուն մի քիչ իրանց համար շատ դժվար է այդ լեզուն։ Հա, եկեք։ Ինքը պարապում է հայերեն, բայց դուք սովորեցրեք ընթացքում բառեր ասել։ Անպայման, անում ենք, բա ոնց։ Նինադը լամաց իմուշը պարապում է, պարապում է իր վրա։ Չէ՞։ Չկարծեք, թե Պաուլան միայն իրեն ծանոթ մեղեդիների տակ է պարում։ Պարում է նաև հայկական, հայուհու պես։ Ապլաբարում ձյունը հետարիս։ Դիտակ զել շոտ դրամիջին, շոտո։ Նար է դավարի, զեստոյ, զես հատարավ, շո։ Դիպ մերը դրմերը դրը։ Ինձ կեզանից բաշատողան։ Դավայ։ Պաուլայի Կուբայի կյանքից որոշ մանրամասներ էլ գիտեն, ամուսնացած է եղել, աղջիկ է կորցրել, բայց այդ դժվար թեմաներով աշխատում են նրա հետ չխոսել, մի քանի բան շշուկով պատմեցին, որ Պաուլայի վերքերը չթարմացնեն։ Պարզապես տեսանք չկարասած ուրիմի, ընտրանք ու ամուսնացն են։ Աղջիկ ունի։ Այստեղ ոնց է ժամանակ անցնում, պատմեք։ Մենք կարում ենք, մենք այս ֆիզկուլտուրան ենք անում, երգում ենք, ամեն ինչ, հետո դա գնում ենք գրականության ենք ներկայանում, ոչ ամեն ինչ, գրական խմբակ, հետո մի քիչ որ տակ է եղանակը, Աշոտը մեզ կազմակերպում էր, տուրիստական գնում ենք, ամեն ինչ, ոչ մեր Աշոտը, ո։ Տիկին Գայանեն ցերեկային կենտրոնի ամենակոկետուհի այցելուն է, միշտ ներկայանում է խնամված, հարդարված, շպարված։ Ի վոլսի դուք մազերը կտրում եք։ Այո։ Եվ ներկում եք։ Այո։ Եվ շպարվում եք։ Այո, я всё сама делаю։ Պմատնա հարդարում ինչպես եք անում։ Тоже сама, фантазия нужна։ Ամենուր ասում է երևակայության պակաս է, հատկապես հեռուստատեսությամբ։ Ինչ եք դուք ուզում տեսնել հեռուստացույցով, որ չեք տալիս։ Շեքսպիրի դրվակները, ասենք։ Եթե ձայնս էլ լսես, այստեղից չես գնա, խորհրդավոր ակնարկում է Տիկին Գայանեն, բայց երգում մի փոքր համոզելուց հետո միայն, ընկերուհիները արդեն գիտեն։ Գայնի մնոշկել, իսկա խնդրում եմ, գայ, բաժաց։ Որ մեկը։ Որ հենց իմա դուրդ գալիսան, մի երկու-երեք բար։ Նետ ու մնյա բար։ Я итальянские вещи терпеть не могу. Ave Maria. Ave Maria хочешь? Хорошо. Сядь, сыграй, ну. Не, не могу. Ну иди гуляй. Ну ладно. Ладно, не, только не мешайте. Да. А то сразу остановлюсь. Ha, listen. Տիկին Գայանեն օպերատորին Տիգրանին իր երգից տպավորություններն է հարցնում, նա իր պատասխան առաջարկում նկարվել։ Բրանդը, իդի սուդա, իդի, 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 ուչտա չամ է, դամա, ուխատի, յա տոքոսնի։ Ունեն։ Սպասիբա։ Պաուլան էլ շատ սիրում է դասական երաժշտություն, մեզ հետ մասնակցում է, գալիս է, միասին գնում ենք, միասին գալիս ենք։ Պաուլան վերջ հայերին հավանել է։ Շատ, շատ, շատ է մեզ հարգում։ Չեշեցի, դեռ ապրել,
Վերջում երգում են նաև պայքարի ելնելու կոչ, Զարթիր Լաո, Պաուլան բոլորի հետ հավասար։ Մինչ ցերեկային կենտրոնում ճաշի ժամը զրուցեցինք Առաքելություն Հայաստանի սոցիալական ծրագրերի զարգացման ղեկավար Աննա Գրիգորյանի հետ։ Տարեցների զբաղվածության մասով ինչ ծրագրեր է իրականացվում եւ ինչ են անում այստեղ տարեցները հիմնականում։ Ծառայությունները բաժանվում են երկու տիպի՝ տնային պայմաններում խնամք եւ ցերեկային կենտրոններում։ Ցերեկային կենտրոններում հիմնական նպատակը տարեցներին ակտիվ երկարակեցություն ապահովելն է։ Ակտիվությանն ուղված տարբեր գործողություններ են իրականացնում, որպեսզի տարեցները իրենց առօրյան մի փոքր ավելի ուրախ անցկացնեն։ Պատասխանում եմ նոր տարվա Զարթեր, որ դնենք բատոնաձարների վրա։ Մի դնենք լաբաներ է Զարթեր։ Մեր մոտ։ Փոշում եմ ես։ Հա, ոչ։ Նոր տարվա համար եմ պատրաստում սա բոլորը։ Իհարկե մեծ սիրով ենք անում սա։ Մի քիչ ընդհանրանք սրանով կտրել եմ։ Նոր տարվա համար։ Իմ հարևանները ինձ հարցում են, ուր ես գնում։ Մի օր էլ ասի ցերեկային կենտրոն եմ գնում, ասում այդ ի՞նչ նշանակում։ Ասի որ գնում են ընդ զբաղվում են, նստում են, հոկեբան ունենք, ասեցի, սպորտով են զբաղվում, ասեցի, տանում են էքսկուրսիան ման են տալ։ Ռայայի հետ մոտիկ եմ, գնում եմ, գալիս եմ, ինքը իմ տունն է գա, ես իրանում եմ գնում։ Այստեղ եք ընկերացել։ Այո։ Ճաշարան։ Այդ Առաքելություն ճաշարանը։ Ցերեկային կենտրոնն է։ Ցերեկային կենտրոնն է։ Ինչն է ձեզ հիմա ուրախացնում։ Բարը երկը, արվեստը, երկ, արվեստ, նկարչություն, ձերքի աշխատանք։ Ձեզ ինչն է ուրախացնում հիմա։ Հիմա ուրախացնում է, որտեղ աշխատում ենք։ Խմբակությունը։ Խմբակային։ Հաճելի է, էլի։ Խմբակային դուրս միշտ հաճելի է, ուշի, մի սիրով եմ գնում սա։ Ձեզ ինչն է ուրախացնում։ Ձեզ ինչ է ուրախացնում։ Հոգեբանի զրույցները, ուշադրությունը, խորհուրդները։ Մի օր բացակայում ենք, զանգ են տալիս, ինչու՞ չեք եկել։ Պատճառը ինչ ա, մենք հիվանդ ենք, եղավ, ասում ա, կամ գալիս են այցելության, կամ էլ ասում են, եթե վաղը կարող եք եկեք, եկեք։ Ամենակարևոր խորհուրդը, որ հոգեբանը տալիս է, որն է։ Ինչ է պետք անել, որ քիչ ենթարկվես ստրեսի մեր ստրեսային կյանքում։ Հանգիստ պահես քեզ։ Հանգիստ, ամեն ինչ ներս չշնչես։ Ներս չշնչես, հանգիստ մնաս։ Չշնչես, ներս չշտապում ու բլուզ դրա, բան այն է, մարդկա, որ շուտ այլ եմ բանկնակում ներկայությունից, հոգի կան, ապրումների խանգարվում է, դրա համար ինքը մեզ միշտ խորհրդատանի, որ եղեք առողջապես, ուշադրությունը դարձնի, դուք ձեզ համար մի բանով զբաղվեք, մտքով երգեք, ինչ որ մի բան մտածեք, մնացություն ասեք, կամ ներադյուն մի բան լսեք, դեպի ասեք կցավրվեք։ Ինչ երգեր եք երգում։ Հայկական երգեր, ժողովրդական երգեր։ Որն է ձեր ամենասիրելին։ Իմը։ Այո։ Բոլորն է սիրելի, ես սա երգում, սա ես սիրում եմ։ Այն որ ամենալավը գիտեք։ Մայրիմ սուրբ բարի։ Ինչպես։ Մայրիմ սուրբ բարի։ Լավ, դուք։ Ադես չեմ մասնակցում այդ ընթոնի։ Հա։ Իմ ժամանակն էլ անցել է։ Ինչի՞ անցել ձեզը։ Դուք ասեք։ Պատմի երկը։ Որն է ամենաշատը սիրում օրինակ։ Սիրահարական բան։ Սիրո երգեր։ Սիրահարականից ամենասիրելին որն է։ Հայկական երգեր։ Ատաբորն է, բաբորն է սիրում, էտա էլի։ Լավ, դուք ասեք։ Նա ո՞նց է երգում։ Երգիչ։ Դուք լավ եք երգում։ Ես երգել չգիտեմ, բարեկի։ Ամառային սեզոնին մեզ տանում են ման են տալիս որպես էքսկուրսիա։ Էքսկուրսիա։ Այսինքն Հայաստանի տարբեր հարսեր եք գնում։ Գնացել են նկարներ, եկեղեցի։ Շատ լավ է։ Մի չամ այդ դսում։ Իս մի հատ գնացա, մենք էլ գնում ենք համարյա։ Շոկոլադի գորտարան։ Նկարվելի, շատ հաճելի է։
Ցերեկային կենտրոններ հաճախում են համայնքներում բնակվող տարեցները, սակայն սահմանափակում որևէ չկա, ցանկացած համայնքից կարող են միանալ ցերեկային կենտրոնների աշխատանքներին, գրեթե բոլոր վարչական շրջաններում ունենք ցերեկային կենտրոններ։ Մայրը քաղաքում բոլոր վարչական շրջաններում ունեք, մարզերում կաք թե դեռ ոչ։ Մարզերում կանք, Երևան քաղաքում եւ մարզերում, հիմնականում մարզ կենտրոններում կամ խոշոր քաղաքներում ենք ցավոք սրտի, փոքր համայնքներում դեռևս չկան ցերեկային կենտրոններ։ Սա նոր մոտեցում է, կարծում եմ, որ տարեցները լինեն ավելի ակտիվ, լինեն իրենց համայնքում, համայնքին ուղված գործողություններ իրենք եւս մասնակից լինեն ու մշակութային նոր փոփոխություն է, կարծում եմ։ 20 տարի առաջ Առաքելություն Հայաստանի այս նախաձեռնությունը որպես ճաշարան էր գործում։ Տարիների ընթացքում վերանայեցին մոտեցումները։ Տեսնելով, որ մարդիկ ունեն այլ հետաքրություններ, այլ զբաղվածության կարիք, փորձել ենք ավելի զարգացնել ու ներկայումս դրանք ցերեկային կենտրոնների տեսքով փորձում ենք ավելի տեսանելի դարձնել հասարակությանը, որպեսզի տարեցները ուղղակի տնից դուրս գալու տեղ ունենան։ Այսինքն ճաշարանից ինքը դարձել է ժամանցի, խնամքի կենտրոն, այդպես կարող ենք ասել։ Այո։ Տարեցները ինչպես են իմանում, ինչպես են գալիս, դուք եք գտնում, թե իրենք են իրար հարցնելով, ինչպես կարող են իմանալ, ինչպես կարող են միանալ, ում դիմել։ Հիմնականում միասնական սոցիալական ծառայության կողմից են ուղեգրվում, գործընթացը ֆորմալ միասնական սոցիալական ծառայության կողմից է իրականանում, բայց մեզ հիմնականում ճանաչում են իրենք իրար փոխանցելով ինֆորմացիան, այսինքն տարեցը գալիս է, տեսնում է աշխատանքը, տեսնում է զբաղվածության ծրագրերը, փոխանցում է ընկերուհուն, հարևանին։ Նախորդ ամիսներին մենք Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ բազմաթիվ տուրեր կազմակերպեցինք, ներգնա տուրեր, որոնց միջոցով նաև ծանոթանում էին իրենք մշակութային մեր վայրերին ու այստեղ էլի բաց էր, Երևան համայնքում բնակվող բոլոր տարեցները իրավունք ունեին ներգրավելու հետաքրքիր հանդիպումներ, հետաքրքիր ծանոթներ, որի միջոցով նորից նոր տարեցներ ընդգրկվեցին մեր ցերեկային կենտրոններ։ Մի հատ Մելանիա կա, նրա հետ է մոտիկացել, մի հատ Համազասպ կա, նրա հետ էի մոտիկ։ Ես իրեն շատ լավ եմ ճանաչում։ Նորքի ցերեկային կենտրոնում մոտ 2 տարի է գործում է Կարի լաբը, ինքը սոցիալական ձեռներեցություն է, սոցիալական ձեռներեցության Առաքելություն Հայաստան կազմակերպության առաջին փոքր նախաձեռնությունն է։ Նպատակն է ապահովել տարեցների զբաղվածությունը, սակայն ոչ միայն զբաղվածությունը, այլ նաև ֆինանսական կայունություն տալ տարեցներին։ Այսինքն իրենք արտադրում են ինչ-որ բան, կարում են, որը կարող են վաճառել, դուք օգնում եք վաճառելու հարցում։ Մենք օգնում ենք ստեղծագործելուց մինչև վաճառք, մասնակցում ենք տարբեր ցուցահանդեսների, տարբեր հարթակներում փորձում ենք վաճառք իրականացնել։ Այո։ Իրենք արդեն եկամուտ ունեն։ Տեղափոխվենք հոգեբանի անկյուն։ Առաքել Մուշեղ, հերոս։ Արսեն իմ տղան է։ Արսեն։ Շատ լավ։ Հրաշալի։ Արարա։ Հոգեբանի անկյունում ցավոտ թեմաներից դժվար է խուսափել։ Ես Ուկրաինայից եմ։ Մենակ եմ, ամուսինս էստեղ է մահացել։ Տղաս Ուկրաինայում է ապրում։ Անտոնյան Լիդա, 89 տարեկան, իմ հոբին գրել, կարդալ, ստեղծագործել, տնային տնտեսուհի եմ, ապրում եմ տղայիս հետ, թոռներս ցրված են աշխարհում մեկ, այդքան։ Սաղ լինեն, ողջ լինեն, ոչինչ։ Մենակ մարդ եմ, մայրիկս, որ ես 3-4 տարի է մահացել, ես մենակ եմ։ Այդտեղ բոլորն էլ նույն հասակի ենք, բոլորս էլ նույն բնավորությամբ կարելի է, բոլորս էլ համարյա բախտովել ենք իրար նման։ Ընտրում եք, թե ով դիմում է, կարող եք գալ։ Չէ, չափորոշիչներ գոյություն ունեն, 65 և բարձր տարիք ունեցող տարեցները կարող են հաճախել և 18 և բարձր տարիք ունեցող հաշմանդամություն ունեցող անձինք։ Կնունեք այդպիսի չափանիշներ, որ են տարեցները, ովքեր իրենց հետ ապրող երեխաներ, թոռներ չունեն, թե չափանիշը չկա, ուղղակի այդպես ստացվում է։
Չէ, այդպեսի չափանից չկա։ Ցերեկային կենտրոնները բաց են բոլոր տարեսների համար։ Ուրիշ հարց է տնային սպասարկումը, տնային խնամքը։ Տնային խնամքում չափորոշիչներ ավելի խիստ են, ավելի միայնակությունը երեխաներ ունենալ, չունենալ ավելի խիստ ենք, հա, այդ կրիտերիաներին հետևում, իսկ ցերեկային կենտրոնները, քանի որ նոր է, մենք փորձում ենք ավելի բաց լինել։ Քանի ժամ են անցկացնում այստեղ։ Միջինում 4 ժամ։ Ավելի ակտիվ։ Բայց այնպես ինչպես գործի կգան։ Բաց են ժամը 10-ից մինչև 6-ը, բայց հիմնականում իրենց հաճախելիությունը ու մնալը 4 ժամ է տևում։ Պարզ պատմենք։ Կարող է գալ խնամողը, տունը մաքրել, իրեն խնամել, մյուսը կարող է գնալ դեղեր գնել, ճնշում չափել, այս ամեն ինչ ինչի կարիք ունենում են։ Պարտականությունների հստակ տարանջատում կա աշխատանքային պարտականությունները, խնամողը զբաղվում է անձնական հիգիենայով և դրսի հետ կապված գնումներով, բնականի մաքրությամբ և ուղեկցում, օրինակ զբոսանքի և այլն։ Սոցիալական աշխատողը հիմնական զբաղվում է իր փաստաթղթերի հետ կապված աշխատանքներով կամ իրավունքների պաշտպանությամբ, իսկ բուժքույրը, բժիշկը զբաղվում են առողջական խնդիրներով, անվճար դեղորայքի, հասանելի դեղորայքի ստացումը և հանձնումն են ապահովում, պարբերաբար վերահսկում են դեղորայքի ստացման պրոցեսին, ուղեկցում են պոլիկլինիկա, հիվանդանոց։ Հիմա տուն են գնում, ինչ ծառայություն է մատուցվելու։ Հիմա այցելելու են քանաքեր զեթուն վարչական շրջանում բնակվող մի տարեցի, ում տարիներ շարունակ խնամել ենք, ներկայումս էլ խնամում ենք, Տիկին Սոֆյան ենք այցելելու, Տիկին Սոֆյան ունի որդի, ով երկրում չի բնակվում, ու մենք խնամում ենք, իր խնամքը մենք ենք, հա, հանձնարել ու մենք ենք խնամում։ Այսինքն ինչ է արվելու այնտեղ, տունը մաքրել, կենցաղային աշխատանքներ, անձնական հիգիենայի պահպանության ուղղված աշխատանքներ, նաև Տիկին Սոֆյանին շատ օգնում ենք փաստաթղթերի հետ կապված գործընթացներով, ինքը կպատմի հասցեում ու ավելի մանրամաս են կներկայացնի, ինչ ենք իրականացնում։ Սպասում եմ ես Տիկին Սոֆյան։ Այո, լավ, գնանք Տիկին Սոֆյան հյուր։ Տիկին Սոֆյա, մենք ենք։ Աչվա։ Այո։ Ազնիվը Տիկին Սոֆյայի աջ ձեռքն է դարձել, տուն է մաքրում, խանութ գնում։ Ես բավական շատ դժվար եմ սովորում ամեն մարդուն, թազա մարդ, որ գալիս է քո տունը, բայց Այդանելա եղե շատ շնորհակալ եմ Իրանից, էլ ինքն է շատ հոգատար էր ու նույն ձևի էլ Ազնիվն է, իր թխվածքը, Ազնիվ, ու ինքը գտել է Իրան, ինքը գտել է դրանով, որ Իրան դուր է գալի մարդկանց, մեր մեծ մարդկանց հետ շփվի, բաբուշկեքի։ Տակ, ես վարի, այս, այսը։ Ես էլ փոքր բաժակներ եմ դրել, որ հերիքանի, եթե շատ հոգի լինեն, ուզը կարող է մեծ բաժակա բերք։ Մալինկա Սմիտյանը, խտացրած կար։ Ազնիվն իր գործը հատուկ բարեխղճությամբ է կատարում։ Դստեր հոգատարությամբ վերաբերվում տարեցներին, տաք զուգագուրպաներ է գործել Տիկին Սոֆյայի համար, որ ամենևին էլ իր պարտականությունների մեջ չի մտնում, ասում է սրտանց եմ անում։ Ասնիվ, դա մտնում է ձեր պարտականությունների մեջ, թե դա անհատական հոգատարություն։ Ես Իրանից ոչ խնդրել էի, ոչ բան։ Ոչ թե որպես աշխատանք եմ ընդունում, այլ որպես ես բավականություն եմ ստանում տատիներից, ամեն մեկից մի բան սովորում ես, մեկից մի խմորեղեն, մեկից մի ճաշ, մեկը մի խորհուրդ տալիս կյանքի, որպես աշխատանք չեմ վերաբերվում։ Փաստորեն դուք էլ ձեր բաղադրատոմսերի ցանկը լայնացել է այս գործից հետո։ Ու ինքը շատ շնորհքով, ձեռքով գինա ու ամեն անգամ տարբեր բաներ է պատրաստում ու ասում է լա ոնց է պատրաստում։ Այսինքն ձեզ համար էլ հետաքրքիր է, նոր բաներ եք սովորում, բայց բարդ չի, տարբեր են բնավորություններով, տարբեր ճակատագրերով, տարբեր տրամադրությունները։ Սովորել եմ, ամեն մեկը իր ճակատագիրը ունի, ամեն մեկը իր բնավորությունը, իր բզիկը կունենա, մեկը կա կոպիտա, մեկը կա սիրալ իրա, արդեն սովորել եմ։ Տիկին Սոֆյայի հետ հեշտ է երևի։ Հա, Տիկին Սոֆյայի հետ հեշտ է, կան դե ուրիշներն էլ, պետք է հարմարվենք։
Զավթիկը ինքը ասեց, որ մեզ չի կարելի։ Ասեց, որ չի կարելի, ասի առավոտ որ գալիս է, ես կարող եմ զավթրիկ անեմ ու ինքը նստի։ Ինքը աշխատի։ Մենք իրար հետ զավթրիկ ենք անում ու հետո ինքը իր գործով է զբաղվում։ Խորհուրդներ կա, որ տալիս են, դուք էլ հիշում եք։ Խորհուրդներ էլ է տալիս կյանքին։ Ամենակարևորը հիշվածը որն է, կա այդպիսի մի բան։ Ամենակարևորը աս մեր աղջիկ ունեցիր, որ վերջում միայնակ չմնաս։ Տիկին Սոֆյան ամենաշատը ջերմ զրուցակցի կարիք ունի։ Տխրում է, երբ ազնիվը շուտ է գնում, այլ տարեցներ էլ են սպասում։ Ասում է վերանայեք կարգը, որ ազնիվը մի քիչ ավելի երկար մնա, հանգիստ նստելու, սրճելու, զրուցելու ժամանակ ունենան։ Դուք դիտում էիք «Մարդկանց երկիրը» հաղորդումը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ կիրակի և շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։